Եվ այսպես ուշադրություն։ Համացանցում պարբերաբար տարածվում են տեսանյութեր, որտեղ ոստիկանները բռնի ուժ են գործադրում այն մարդկանց նկատմամբ, որոնք ըստ առաջնային հայացքից դիմակ չեն կրել, եւ այդ տեսանյութերում հայտնվում են մեծամասնությամբ կանայք, որոնք չեն ենթարկվում ոստիկանի պահանջին, իսկ ոստիկանները ուժ կիրառելով նրանց տեղափոխում են բաժին։ Այս ամեն ինչը չգիտես ինչու միշտ նկարահանվում է, այս ամեն ինչը չգիտես ինչու միշտ այնպես է ներկայացվում, որ ոստիկանությունը քաղաքացիներին չի հարգում, ծեծի ենթարկելով բռնում են կանանց եւ տանում բաժին, իսկ պատճառը դա դիմակն է։ Իհարկե այս օրենքների ոստիկանները իրավունք ունեն դիմակ չկրող անձին տեղափոխել բաժին, եթե նա իր մոտ չունի անձնագիր։ Իսկ ինչը վերաբերվում է բռնություն կիրառելուն, դա շատ սխալ է։ Եվ այսպես ուշադրություն։ Ոստիկանական համակարգում այսօր գործում են այնպիսիները, որոնք Սերժ Սարգսյանի եւ Ռոբերտ Քոչարյանի մնացորդների են, եւ որոնց կարելի է հանդիպել փողոցներում սերժաքոչարյանական կլանից մնացած ոստիկանները այսօր փորձում են Նիկոլ Փաշինյանի դեմ տակից գործողություններ իրականացնել, եւ խորը մտահոգություն կա, որ ոստիկանական համակարգում կան կաշառվածներ, որոնք գումար են վերցնում նրա համար, որ տեսանյութեր ապահովեն ոմանց ուրախացնելու համար։ Գումար են վերցնում, կաշառվում են, որպիսի ժողովրդի վրա բռնություն գործադրեն, եւ այդ բռնությունը նկարահանվի ու տեղադրվի համացանցում, այսպիսով իշխանություններին վարկաբեկելու, իշխանությունների անունը հասարակության շրջանակներում գցելու նպատակներով մի քանի ոստիկան են գնել, որոնք դուրս են գալիս փողոց մարդկանց զայրացնելու եւ այդ մարդկանց նկատմամբ բռնություն գործադրելու, այդ ամեն ինչը նկարահանելու եւ Նիկոլ Փաշինյանի դեմ օգտագործելու համար, որ Նիկոլի իշխանության օրոք ոստիկանական համակարգը մնաց Սերժ Սարգսյանի դաստիարակության տակ։ Եվ պետք չի այդ տեսանյութերը տեսնելուց հետո միանգամից թռնել իշխանությունների դեմքին։ Պետք է հասկանալ, որ ինչպես հարության մեջ են մարդիկ վաճառվում եւ ֆեյքեր են դառնում, իշխանություններին համացանցում քննադատում են այդ ամեն ինչը անելով փողի համար, այնպես էլ պետական համակարգում, իշխանության մեջ, ոստիկանական համակարգում կգտնվեն մարդիկ, որոնք կարող են տարբեր հանգամանքներով աջակցություն հայտնել այդ մարդկանց եւ այդ աջակցության շրջանակներում նաեւ նմանատիպ գործողությունների դիմեն, հասարակությանը սադրեն եւ ծեծի ենթարկելով մարդկանց տանել բաժին, այդ ամեն ինչը նկարահանել Նիկոլի դեմ օգտագործելու համար։ Դրա համար ոստիկանական համակարգում պետք է իրականացվեն մաքրման աշխատանքներ։ Հեղափոխությունից հետո ոստիկանների աշխատավարձները եւս բարձրացավ։ Բարձրացավ այն պատճառով, որ մենք հույս ունենք, որ ոստիկանները կդառնան հասարակության շահերի պաշտպաններ, այլ ոչ թե հասարակությանը փողոցներում քաշ տվողներ։ Այս ամեն ինչը պետք է տարբերել եւ ոստիկանական համակարգը ենթարկվի մաքրման եւ նրանց շարքերից պետք է դուրս գան հասարակությանը քաշ տվող ոստիկանները, որոնք այսօր հոգով սրտով սերժաքոչարյանական կլանի ենթականերն են։ Այսօր ստեղծվել է այնպիսի իրավիճակ, որ բոլոր միլիարդավոր, այսօր ստեղծվել է այնպիսի իրավիճակ, որ այդ միլիարդները թալանածները, բոլոր օֆշորային սկանդալի մասնակիցները, երկրի պետական բյուջեն հանքերը, գործարանները, սեփականաշնորհացները սկսել են մի գործողություն, որի շրջանակներում գնվելու է ամեն ինչ։ Մարդիկ, իշխանության անդամները, հասարակ ժողովրդից, իշխանության անդամներից, ընդդիմությունից, լրագրողներից, տարբեր տեղերից մարդիկ, որոնք ծառայեցվելու են իշխանության նկատմամբ ատելության քարոզ տանելու նպատակով։ Եվ այս ամեն ինչը տեսնելով եւ իմանալով հանդերձ, Հայաստանի ժողովուրդը պետք է պարզ հասկանա, թե ով է։ Հայաստանի ժողովուրդը պետք է պարզ հասկանա, թե եթե կա փող, կան նաև այդ փողի կողքին գնված մարդիկ, իսկ այսօր այդ գնված մարդիկ են, որ չեն համակերպվում ներկայիս իշխանությունների հետ։ Ինչպես կարող են նրանք համակերպվել ներկայիս իշխանությունների հետ, երբ հարուցվում է քրեական գործ, որի շրջանակներում խոսքը գնում է միլիոնավոր, միլիարդավոր դրամների ու դոլարների մասին։ Նրանց համար ավելի հեշտ է մի քանի միլիոնով մի քանի հոգի գնել եւ այդ մի քանի հոգով ցույցեր անել, հարցազրույցներ էլ տալ, Facebook-ում կոմենտներ էլ գրել ու իշխանությունների նկատմամբ այդ ատելությունը ապահովել, որով որ նաև զբաղվել են օգտագործելով ոստիկանական համակարգից Սերժի Միլիցեքին։ Եվ այսպես ուշադրություն սիրելի հայ ժենակիցներ տեղի է ունեցել մի զավեշտալի դեպք, որը ցնցել է ողջ հայությանը։ Ինչպես գիտենք, ցույցեր են տեղի ունենում Երևանում կառավարության շենքի դիմաց, եւ այդ ցույցերի բովանդակությունը կամ խորհրդանշում է Սերժ Սարգսյանին կամ Ռոբերտ Քոչարյանին տարբեր թեմաներով։ Եվ ժողովրդին զարմացրեց այն, որ այդ ցույցերը այլևս տեղափոխվեցին կառավարական առանձնատան դիմաց, որտեղ որ փակել էին Նիկոլ Փաշինյանի կամ իր ընտանիքի անդամների ճանապարհը, կառավարական առանձնատան ճանապարհը։ Իհարկե այդտեղից բերման ենթարկվեցին բոլոր ցուցարարները, ճակերտների մեջ ասված ցուցարարներ, քանի որ սա սադրիչ գործողություն է։ Նիկոլ Փաշինյանը այսօր ազատագրել է Հայաստանի Հանրապետությունը, այս մարդկանց համար դա ոչինչ է։ Տարիներ շարունակ Սերժ Քոչարյանական լծի տակ ապրածները ուրացան հեղափոխությունը, ուրացան այն, ինչ կատարվում է հիմա։ Այսօր երկրում մեծ բարեփոխումներ են տեղի ունեցել եւ չի կարելի մեկ երկու բաց թողումների պատճառով այդքան լկտիանալ, այդքան ստորանալ եւ ուրանալ ամեն ինչ։ Սերժ Սարգսյանի օրոք չկար այդ 1-2 բաց թողումը, կար 1-2 ձեռքբերում եւ 99%-ը բաց թողումներ։ Իսկ այսօր հակառակն է։ Այս մարդիկ ուզում էին, որ Նիկոլ Փաշինյանը գա եւ Հայաստանը միանգամից սարքի ադամանդների երկիր։ Հայաստանը պետք է Նիկոլ Փաշինյանի օրոք ունենար այն անպայման նավթի հանքեր, ոսկու հանքեր, Ղարաբաղի խնդիրը լուծվեր, Ղարաբաղն էլ վերցրած լինեինք, Բաքուն էլ վերցրած լինեինք, Թուրքիան ճանաչեր հայոց ցեղասպանությունը, եւ այս մարդկանց սրտով դա էլ չէր լինի։ Էլի մի բան գտնելու էին, էլի մի բան խոսելու էին, եւ այս իրավիճակը, որ արդեն հասել եք Նիկոլ Փաշինյանի տան դուրն եք փակում, երբ նա բոլորիդ արչեւ բացեց Հայաստանի դուռը, երբ Սերժ Սարգսյանի ու Ռոբերտ Քոչարյանի օրոք մարդիկ թողել էին իրենց տները, թողել էին իրենց մեծահասակ ծնողները, փախել էին երկրից, որպեսզի կարողանային իրենց հացը գտնեին օտար երկրներում։ Դուք այդ ամեն ինչը ուրանում եք ու այսօր փակում եք Փաշինյանի դուռը։ Սա խայտարակությունը եւ ազգային անվտանգության ծառայությունը թերացավ այս գործընթացում։ Պետք է այդ մարդիկ միանգամից տեղափոխվեին ԱԱԾ պատվալներ, որպեսզի խելքները, գլուխները հավաքեին, որ երկրի ղեկավարի դեմ նման բան չեն անում, 20 հոգին, 10 հոգին ցուցարար չեն, այն էլ այդպիսի ցուցարարներ։ Սերժ Սարգսյանի օրոք պաշտոն զբաղեցրածները, որոնք Նիկոլ Փաշինյանի օրոք թռել են իրենց այդ պաշտոններից, քանի որ այդ պաշտոններում եղել են կաշառակեր, քանի որ այդ պաշտոնները իրենք ձախողելով պետական համակարգը, այդ մարդիկ, ովքեր զրկվել են իրենց աշխատանքից, քանի որ իրենք եղել են ստոր եւ խաբեբա ժողովրդի համար, այդ մարդիկ այսօր ցույցեր են անում եւ ցույց են տալիս, որ իրենք ժողովուրդ են։ Դուք ժողովուրդ չեք, ժողովուրդը իր քայլը արել է, ժողովուրդ նայր, որ հեղափոխությանը մասնակցեց ու արեց իր քայլը, իսկ այսօր այն ինչ փոխվել է երկրում, դա մեծ փոփոխություն է։ Եթե անգամ Սերժ Սարգսյանը հեռանար եւ գար ինչ-որ մեկը եւ երկրում որևէ բան չփոխվեր, ապա ժողովրդի պատվի համար Սերժ Սարգսյանը պետք է հեռացվեր։